Մեծարգով պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, նախորդ տարի հունիս ամսին մենք ներդրեցինք մի ծրագիր, համաձայն որի անկանխիկ եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար է տրամադրվում պետություն մասնավոր սոցիալական փոխգործակցության շրջանակներում, և ծրագիրը պետք է իրականացվեր մինչև 2023 թվականի հունիսի 30-ը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեկնարկի պահից սկսած բոլոր ցուցանիշներում մենք ունեցել ենք դրական դինամիկա, այօրինակ երբ որ անկախիկ գործարքների ծավալի ցուցանիշն ենք նայում, մեկնարկի պահից սկսած 8 անգամ աճել է, եթե 2022 թվականի հունիս ամսին 525 միլիոն էր, ապա 2023 թվականի մայիսի դրությամբ 4.4 միլիարդ, իսկ մինչ այդ զրոյական էր այս ցուցանիշը։ Շահառուների թվի մասով մեկնարկի առաջին ամիսը 16900 շահառու, դեկտեմբերի դրությամբ 2022-ին 66800, բայց արդեն մայիս ամսվա դրության ցուցանիշներ, երբ որ մենք նայում ենք, հատել է 114000-ի շահառուների թիվը։ Մեկ շահառուի համար նույնպես հաշվարկված միջին ամսական հետ վճարի չափը նույնպես նախորդ տարվա համեմատ, եթե 2700 դրամ էր 2022-ին, ապա հիմա անցել են 3300 դրամը, իսկ ընդհանուր հետ վճարը շահառուներին կազմել է շուրջ 2.38 միլիարդ դրամ, իսկ անկանխիկի շրջանառության ընդհանրական ծավալը 28.3 միլիարդ դրամ։ Ասեմ, որ այս պահի դրությամբ նաև սա բավականին նպաստել է, որպիսի կենսաթոշակառուները և նպաստառուները անցնեն քարտային եղանակով իրենց այդ վճարները ստանալուն, և ավելի քան 82.2%-ը այժմ ստանում է իրենց կենսաթոշակը բանկային քարտերով։ Եվ հաշվի առնելով այս բոլոր ցուցանիշների դրական դինամիկան, առաջարկում ենք ծրագիրը երկարացնել մինչև 2023 թվականի դեկտեմբերի 31-ը։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, իսկապես հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ սա մեր կողմից իրականացվող կարևորագույն ծրագրերից մեկն է, որը հայեցակարգային առումով ունի ռազմավարական նշանակություն։ Որտեղ հիշում եք, բազմից եմ խոսել այն մասին, որ երբ որ մի որոշում կայացնում ենք, մենք պիտի որպես որոշման նպատակային թիրախ դիտարկենք ոչ միայն այն վերնագրի բովանդակությունը, որով ընդունում ենք, այլև մենք պետք է աշխատենք այնպես անել, որ մեր որոշումները նաև հարակից դրական էֆեկտներ ունենան, և սա այդ որոշումներից մեկն է։ Առաջինը սոցիալական շատ կոնկրետ ազդեցություն է ունենում, և ես համարում եմ, մենք ասում ենք, որ նախորդ տարի մենք կենսաթոշակները հարաբերությունում բարձրացրել ենք 2 անգամ, բայց ես համարում եմ, որ բարձրացրել ենք 3 անգամ, գումարած նաև այս էֆեկտը։ Ես հույս ունեմ, որ մենք չենք մոռացել, և որ ևս 1 անգամ թոշակները հուլիսի 1-ից պետք է բարձրացնենք, դա երբ ենք քննարկելու հաջորդ նիստում, թե էլ քննարկելու կարիք չկա։ Չէ, կարծում եմ հաջորդ նիստում լավ կլինի, որպեսզի մենք քիչ մանրամասները ներկայացնենք, այսինքն հուլիսի 1-ի, թե որ շահառուներ ինչքանով թոշակ բարձրացում կստանան։ Շատ լավ, և հաջորդ խնդիրը, որը չափազանց կարևոր խնդիր եմ համարում, կանխիկի շրջանառության կրճատման մեր քաղաքականությունն է, և ես ուզում եմ, որ այդ քաղաքականության դերը մեր տնտեսական դինամիկայի հարցում ընդհանրապես չթերագնահատենք, որովհետև և իհարկե մեր հարգելի թոշակառուները այս հարցում մենք հույս ունենք, որ նաև այս հարցում մեզ կշարունակեն օգնել, չնայած այն էլ կա, որ պետք է ընդգծել, որ մեր 500,000 թոշակառուներից առայժմ օգտվում է 595,000 թոշակառուներից և նպաստառուներից օգտվում է 82.2%, ավելի քան 500,000։ Չէ, չէ, անկանխիկի այս ծրագրից օգտվել է 114,000, այսինքն այստեղ շատ մեծ պոտենցիալ կա, և պետք է այդ պոտենցիալը օգտագործենք։ Պոտենցիալի ընդլայնման համար չափազանց կարևոր է, որ կենտրոնական բանկի և ՊԵԿ-ի մեր գործընկերները շարունակեն ընդլայնել հետևական աշխատանքը անկանխիկ վճարումների համակարգը ընդլայնելու ուղղությամբ։ Ճիշտ է, այս ընթացքում նախորդ տարվա հուլիսից այս կողմ
Հանրապետությունում post terminalներով հաշվիչ դրամարկային մեքենաների թիվը կրկնապատկվել է եւ մի քիչ էլ կրկնապատկից ավել, բայց դա դեռևս մենք լիարժեք արդյունք համարել չենք կարող եւ ընդ որում հարգելի գործընկերներ, ես ահազանգեր եմ ստանում, որ Հայաստանի Հանրապետության պետական հիմնարկներում դեռևս կանխիկ վճարումների հարց կա, այսինքն կանխիկ վճարումներ են իրականացվում, ես մեր փոխվարչապետներին կխնդրեմ եւ մեր բոլոր նախարարներին, մեր բոլոր գործընկերներին բացառեք որևէ կանխիկ վճարման ընդունումը, ընդ որում ասում եմ, մի ժամանակ այն սկզբից մենք նաեւ տերմինալներով վճարումը տենց պայմանական անկանխիկ էինք համարում, բայց տերմինալով վճարումը նույնպեսի կանխիկ վճարում է, կանխիկ վճարումը այն է, երբ որ մարդը այդ ընթացքում թղթադրամի հետ առնչվում է, երբ որ առնչվեց, դա նշանակում է կանխիկ վճարում է, հետևաբար ես ժամանակ եմ տալիս 3 ամսվա ընթացքում այս խնդիրները լուծեք, բոլոր վճարումները պետք է իրականացվեն անկանխ, այսինքն ես որևէ պետական գերատեսչությունից եթե լսեցի, որ այնտեղ քաղաքացին պետական գործառույթ իրականացնելիս թղթադրամի կպնում է ֆիզիկապես, այդ նշանակում է իմ հանձնարարականը կատարված չի, ես հարցը լուծեք։